մեր գործընկերների Տիգրան Աբրամյանն էլ էր կարծեմ դիմել, հանրաշահովի նախագահ պետք է նախաձեռներ արտահերտնիստ հենց այս հարցերը քննարկելու, կամ նույնիսկ կազմակերպել արտագնանիստ հանրաշահովի անդամների մասնակցությամբ, նաև ինչու ոչ առաջնագծում լինելու, բայց պաշտպանության նախարարությունը և գլխավոր շտաբը մինչև հիմա առնված է մեր գործընկեր Տիգրան Աբրամյանի դիմումներին, մերժումով են պատասխանում և այսպիսի մթնոլորտում նորից գալ արտահերտ նիստում այս հարցը քննարկել ուղղակի տարօրինակ։ Շատ լավ, ես հիշեցնեմ, որ մեր այսօրվա արտահերտ նիստի օրակարգը վերաբերում է պարոն Արսվիկ Մինասյանի կողմից հերթական անգամ առաջադրված պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի հարցին։ Դուք հնարավորություն ունեցաք հնչեցնեք կոնկրետ տեսակետ, ասեմ, որ պաշտպանության հանձնաժողովը այս ընթացքում եղել է թե հանձնաժողովի որոշ անդամներ, եղել են թե առաջնագծում, թե մշտական գործունեություն ունեն ծավալած պաշտպանական գերատեսչության անվտանգության ոլորտի բազմաթիվ կառույցների հետ, այդ որ դուք հիմա հնչեցրեցիք, դա լավ կլինի, որ ինքներդ էլ լինեք նախաձեռնողական և ավելի շատ ընդգրկված լինեք աշխատանքների մեջ։ Տիգրան Աբրամյանը հիմա բացակայում է, իր օգնականը գրություն է ուղարկել, որ բացակայում է, որտեղ կա քաղաքական որոշում աշխատանքներին չմասնակցելու։ Ենթադրում եմ, որ այս գրությունը ուղարկել է Տիգրան Աբրամյանի օգնականը, այն պարզ պատճառով, երբ որ պարզվեց, որ նիստերին չմասնակցելը նաև ունի ֆինանսական հետևանք, այսինքն անհարգելի բացակայությունները դրանք… Միևնույն, հիմա քանի որ դուք վարման կարգով հանդես եկաք, մինչև օրակարգի մեր միակ հարցին անդրադառնալը, վարման կարգով Վահագ Ալեքսանյան, խնդրում եմ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ասում եք, ես օրակարգով հավաքվել անիմաստ, այդ չներկայացնեիք թեկնածությունը պարոն Ղազինյանի։ Դուք եք ներկայացրել թեկնածությունը, պարոն Մինասյանն է ներկայացրել պարոն Ղազինյանի թեկնածությունը, այսինքն դուք եք, այս օրակարգը ձևավորվել է պարոն Մինասյանի ստորագրությամբ, սա մեկ, ինչ վերաբերվում է տեղեկատվական հոսքերին ու հայ հանրությունը իբր իր երեսը թեքում է ադրբեջանական լրատվամիջոցների, ոչ, այդ ձեզ սպասարկող լրատվամիջոցներն են իրենց երեսը թեքում ադրբեջանական լրատվամիջոցներին, այդ ձեզ սատարող լրատվամիջոցներն են, որ ադրբեջանական աղբյուրների տարածած ամեն մի ամենազազրելի բան, բերում մտցնում են հայկական դաշտ, ձեզ սատարող լրատվամիջոցներն են, որ հայ գերիների ոչ պատշաճ վիճակում վիդյոներ են տեղադրում իրենց կայքերում հենց մարտերի բուն ընթացքում, պարոն Մանուկյան, ձեր ներկայացրած պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածուն է, որ իր էջում կիսվում է ապատեղեկատվությամբ, թե իբր զոհված հայ զինվորը ադրբեջանցի գերիները հետ տանելու չի եղել, թե իբր ադրբեջանցի պարոն Ղազինյանը դա չի կիսվել, չի տարածել պարոն Մանուկյան։ Պարոն Ալեքսանյան, տարածել է, որ իբր պարոն Ղազինյան տարածել է, թե իբր հայ զինվորը հետ տանելիս է եղել ադրբեջանցի ինչ-որ միֆական գերիների, այդ պահին իրեն գերի են վերցրել ու ընդեղ տեղում ծեծելով սպանել, այն պարագայում, երբ հայ զինվորը զոհվել է Նռնակի պայթյունից մարտի ժամանակ, դուք եք ապատեղեկատվության աղբյուր, էլ չասած, որ աննախադեպ բանը մարտերի ընթացքում… Բանավեճի մի մտեք, դուք ձեր ասացը ասեք, պարոն Մանուկյան, դուք ուշադիր լսեք, թե ինչ ասում պատգամարը։ Այն պարագայում, երբ մարտերի ընթացքում Հայաստանում հավաք եք անում հրապարակում, իշխանափոխություն եք պահանջում, պարոն Մանուկյան, այդ է աննախադեպը։ Ավարտեցիք, Վիլյան Գաբրելյան։ Ես մի հատ ներողություն էլի, պարոն Մանուկյան, ճշտով հարցնեմ, դուք նոյեմբերի 16-ի դեպքերի մասին եք ասում։ Այո, ասում եք, պանեն հայտարարություն չի տարածել։ Ես ճիշտն ասած արդեն 4-7 անգամ զարմանում եմ ուղղակի։ Դուք բանավեճի մեջ ներողություն եմ, պարոն Գաբրելյան։ Ներողություն եմ, մեջբերում եմ հիմա։ Ասում եք, պանեն հայտարարություն տարածել է, չի նշում զոհերի քանակը, չի նշում անունները։ Պնեի հայտարարությունն է։ Հայկական կողմը ունի 6 զոհ, 1900 թվականին ծնված… Դրանից առաջ գնացեք, առաջ ավտոբուսն է, ոչ թիվ է ասում, ոչ անուն է ասում… Շատ լավ, ճշտված եմ, ճշտված, հիմա ճշտված… 6 զոհի մասին է խոսքը… Շատ լավ, դուք ավարտեցիք, պարոն Գաբրելյան, դուք ավարտեցիք, հարգելի գործընկերներ, օրակարգում ունենք մեկ հարց, պարոն Մինասյան, դուք կարող եք ներկայացնել ձեր թեկնածուին 13-րդ անգամ, խնդրեմ։